Հայաստանի Հանրապետության Լոռու մարզում անչափահասների շրջանում հանցավոր իրավախախտումների կանխարգելման, դրանց դրդապատճառների և պայմանների վերացման ուղղությամբ դատախազական գործառույթների իրացման արդյունավետությունը գնահատելու նպատակով Հայաստանի Հանրապետության Լոռու մարզի դատախազությունում ամփոփվել են այս տարվա առաջին 9 ամիսներին կատարված աշխատանքները և վերլուծվել անչափահասների հանցավորության հիմնական միտումները։ Պարզվել է, որ 2021 թվականի 9 ամիսների ընթացքում Լոռու մարզում արձանագրվել է 19 անչափահասի կողմից կատարված 17 հանցագործության դեպք։ 2020 թվականի նույն ժամանակահատվածում արձանագրվել էր 38 անչափահասի կողմից կատարված 34 հանցագործություն, այսինքն կրկնակի նվազել են ինչպես կատարված հանցավոր իրավախախտումները, այդպես էլ դրանց կատարող անչափահասների թիվը։ Լոռու մարզում անչափահասների մասնակցությամբ արձանագրված հանցագործությունները նվազել են։ Նվազումը կրում է ոչ միայն քանակական, այլ նաև որակական բնույթ։ 2020 թվականի ընթացքում արձանագրվել է անչափահասների կողմից կատարված ծանր հանցագործության 4 դեպք։ Եղել է երկուական առողջությանը դիտավորությամբ ծանր վնաս պատճառելու դեպքեր, հիմնականում լինում են անչափահասների շրջանում, դանակ են պահում, վիճաբանություն են ծագում և հարվածում են միմյանց պատճառելով այդ վնասվածքը։ 2021 թվականին անչափահասների կողմից ծանր հանցագործություններ կատարելու դեպքեր չեն արձանագրվել։ Եթե 2021-20 թվականի տարեկան ցուցանիշներով արձանագրվել է 38 անչափահասի կողմից 34 հանցագործության դեպք կատարում, ապա 2021 թվականի առաջին 9 ամիսների ընթացքում արձանագրվել է 19 անչափահասի կողմից 17 հանցագործության դեպք, այսինքն մենք 9 ամսվա կտրվածքով ունենք կրկնակի նվազում։ Եթե 2020 թվականին զգալի են եղել անչափահասների կողմից միջին ծանրության հանցագործություններ կատարելու դեպքերը, որում մեծամասնություն է կազմել խմբով պահեստարաններ ու շինություններ ապօրինի մուտք գործելով կատարված գողությունները, ապա ընթացիկ տարվա 9 ամիսների ընթացքում անչափահասների կողմից խմբով և ապօրինի մուտք գործելով հանցագործությունների դեպքեր չեն գրանցվել։ Մենք, ինչպես նշեցի, պարբերական աշխատանք ենք տանում, կարելի ասել ամեն ամիս և ամեն նյութով, ամեն գործով, ամեն դեպքով հետազոտում ենք, հասկանում ենք, թե ինչ է կատարվել, վեր ենք հանում պատճառները, պայմաններ ու պատճառները այդ արարքների, գրեթե յուրաքանչյուր դեպքով մենք միջնորդագրեր ենք ուղարկում համապատասխան իրավասում արմիններ, դա կարող է լինել օրինակ ուսումնական հաստատությունները, շատ դեպքերում ոստիկանություն ենք մենք միջնորդագրեր ներկայացնում մարզպետարանսույն, ամփոփման արդյունքում մենք երկու մեծ միջնորդագիր ենք ուղարկել Լոռու մարզպետարան և ոստիկանության Լոռու մարզային վարչություն, որտեղ մենք այս վերլուծությունները ամբողջությամբ բերել ենք, նաև նշել ենք, որ այսքանով մենք բնականաբար չենք կարող բավարարվել և պետք է ավելի մեծ տեմպերով, այսպես ասած, թափով աշխատել, որպեսզի ավելի նվազեցնենք։ Անցնող տարվա ընթացքում մարզի դատախազության դատախազներն այցելել են տարբեր դպրոցներ և հանդիպումներ ունեցել բարձր դասարանի աշակերտների հետ։ Ներկայացվել են անչափահասներին բնորոշ մի շարք հանցատեսակներ և զանցատեսակների դեմ տարվող պայքարի միջոցները։ Անհրադարձ է կատարվել դանակ և առողջությանը վնաս պատճառող այլ առարկաներ, ապօրինի կերպով զենքեր կրելու, թմրամիջոցների ապօրինի շրջանառության, անձինք կյանքի և առողջության, ինչպես նաև սեփականության դեմ ուղված հանցագործությունների համար նախատեսված քրեական պատասխանատվությունը։ Հիմնականում երեխաները տեղյակ չեն, թե ինչն է հանցագործություն, ինչն է հանցագործություն չէ, այսինքն ինչն է կարելի, ինչ չի կարելի, մենք օրինակ այդ դանակների հետ կապված, սառը զենքերի հետ կապված իրազեկումներ ենք իրականացնում, նաև թույլ ենք տալիս երեխաները հարցեր ուղղեն, հնարավորինս սպառիչ պատասխաններ ենք ներկայացնում նրանց և վստահենք, որ իրենց ստացած գիտելիքները նաև մյուս դպրոցներում, դասարաններում, իրենց ընկերների շրջանում իրենք փոխանցում են։ Դպրոցների տնօրինությանն ու մանկավարժներին առաջարկվել է շեղվող վարկագիծ դրսևորած դասընթացներից պարբերաբար և առանց հարգելի պատճառների բացակայող աշակերտների նկատմամբ սահմանել առավել հսկողություն և անչափահասի վարկագծում բացասական դրսևորումներ հայտնաբերելու դեպքում ակտիվ համագործակցել Լոռու մարզպետարանի իրավապահ մարմինների համապատասխան աշխատակիցների հետ։ Ոչ, այսպես ասած, խրախուսելի երևույթների հետ կապված նաև իրազեկումներ ենք իրականացնում, օրինակ ծխելու հետ կապված կամ, չգիտեմ, անձնական հարաբերությունների, որոնք հետագայում կարող են վերածել հանցավոր դրսևորումների, հնարավորինս երեխաներին փորձում ենք նաև այդ դաստիարակչական եղանակով հետ պահել արատավոր երևույթներից։ Անչափահասների մասնակցության բացահայտված դեպքերից մեկով էլ տղան ցանկացել էր անչափահաս աղջկան թմրանյութ հյուրասիրել։ Այս մասին ոստիկանության Վանաձորի բաժինն օպերատիվ տեղեկություններ էին ստացվել, որոնց հիման վրա անչափահասները հայտնաբերվել էին և կանխվել էր նրանց հանցավոր գործողությունները։ Այդ երևույթը բնականաբար բոլորս գիտակցում ենք ու վստահ
ենք, որ չարիք է հասարակության մեջ, այսինքն արդեն իսկ այդ տարիքից երեխաները չպետք է հետաքրություն ունենան թմրամիջոցների նկատմամբ, եւ այդ կապակցությամբ եւս մենք մեր այցերի շրջանակներում երեխաներին բացատրում ենք դրա վնասակար հետևանքները եւ նաեւ քրեաիրավական հետևանքները եւ կարելի արձանագրել, որ հիմնականում երեխաներ են գալում են այնպես, ինչպես եւ մենք ենք ցանկանում տեղ հասնել։ Մարզում երիտասարդների, հատկապես անչափահասների մոտ դեռևս պահպանվում է սառազենք գրելու արատավոր սովորույթը, որի պայմաններում շարունակվում է մեծ մնալ չնչին պատճառով վիճաբանության արդյունքում ծանր հետևանքների առաջացման հավանականությունը։ Հանձնարարականներ ենք տալիս, որ քաղաքում այլ բնակավայրերում անչափահասների կասկածելի վարքի անչափահասներին մոտենան, հարցնեն, հասկանան արդյոք նրանց մոտ սառազենք, դանակ կամ այլ առարկաներ կա, ունեցել ենք թե դանակներ, թե կրփազենքեր, ունեցել ենք նաև լախտ, բոլոր այդ սառազենքեր են։ Ճիշտ է, մենք հաշվի առնելով, որ առաջին անգամն է տվյալ անչափահասների կողմից նման արարքներ կատարվել, մեր լիազորությունների շրջանակներում օրենքով թույլատրելի ընթացակարգերի պահպանում քրական հետապնդում չեն կառուցել, հնարավորություն ենք տվել, որ այդ երեխաները ուղղվեն եւ հետագայում նման առարկաներ չպային։ Նմանատիպ վարքագիծ դրսեւորած անչափահասները լինում են իրավապահների մշտական հսկողության ներքո։ Մեր զրուցակցի հորդորը անչափահասներին մեկն է. «Մի արեք այն, ինչը կվնասի ձեր առողջությունը, ինչը ձեր շրջապատի ընտանիքի համար կարող է վտանգ ներկայացնել, ընդհուպ կյանքի կորտանման կարող է հանգեցնել»։ Քրեակատարողական հիմնարկներում հայտնվելով կկորցնեք ձեր կյանքի լուսավոր տարիները, նշում է տատախազը եւ հորդորում, որ դրսեւորեն իրավաչափ վարքագիծ, որը իրենցից որևէ դժվարություն չի ներկայացնում։